Հայաստանի Թեքեյան մշակութային միությունը հայտարարում է Վահան Թեքեյան ամենամյա մրցանակաբաշխության 2019-2020 թվականների ստեղծագործությունների հայտերի ընդունման մասին։ Թեքեյան միությունն այս մրցանակաբաշխությունը անցկացնում է սկսած 1991 թվականից։ Սկզբում մրցանակները հանձնվել են 3-ից 4 անվանակարգերում, սակայն տարիների ընթացքում անվանակարգերի ցանկը համալրվել է։ Ամենամյա մրցանակաբաշխությունը այս տարի կանցկացվի 6 անվանակարգերում։ Այս մասին այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ նշեց Թեքեյան մշակութային միության կենտրոնական վարչության նախագահ Ռուբեն Միրզախանյանը։ Այս տարվա նոմինացիաներն են ավանդական գրականությունը, մյուս հաջորդ նոմինացիան կերպարվեստը, ապա թատերական արվեստը, հաջորդ նոմինացիան հայագիտությունը, հաջորդ նոմինացիան, և ես ուրախ եմ դրա մասին հայտնել, լրագրությունն է։ Եվ 6-րդ նոմինացիան այս տարվա գեղարվեստական լուսանկարչությունը։ Վահան Թեքեյան մրցանակաբաշխությունը մասնակցության որևէ սահմանափակում չի սահմանում։ Պարտադիր է, սակայն, որ ստեղծագործությունը մրցույթի կողմից սահմանված ժամկետներում արված և հրապարակված լինի։ Մրցանակաբաշխությունը իրականացվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների և Կանադայի Թեքեյան Մշակութային Միության Շաքե Ղազարյան հիմնադրամի հովանավորությամբ։ Մրցանակակիրները կստանան դրամական պարգևներ հիմնադրամի կողմից։ Մրցույթին մասնակցել ցանկացողները 2019-2020 թվականներին իրենց հեղինակած աշխատանքները կարող են ներկայացնել Հայաստանի Թեքեյան Մշակութային Միության գրասենյակ օգոստոսի 20-ից սեպտեմբերի 20-ը ընկած ժամանակահատվածում աշխատանքային օրերին ժամը 11:00-ից մինչև 16:00-ին։ Զարա Ղազարյան, Հարություն Տոլանյան։